Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստական երկրորդական թողարկումն է Փարև ցույցին։ Արևմտյան Հայաստանի զավակները Ջալալ Հարությունյան, Արևմտյան Հայաստանի հայր ու հարչին շուրջ, նախնդրական քարոզարշավ Վազգեն Սիսլյան։ Տեղի ունեցել Նոր Սողոմոնյանի անվան տուն թանգարանի փացումին արարողությունը։ Սումգայիթ կմեկնարկի արևանգված հայ զինծառայողների թաթը։ Փորձելով վերասնական հետ կփակում գործչացնել Արցախի պատմամշակութային ժառանգությունը։ Հայ բժիշկները, որոնց հայտնագործությունները շնորհիվ աշխարհի ամենայնքունին մեջ ամեն վարգյան մարդկային կյանքեր կփրկվին։ Ջալալ Հարությունյան ծնվել Ասկյանի շրջանի Փաթարակ գյուղը, հայրը Անատոլի մաթեմատիկայի ուսուցիչ և դպրոցի ուսմասվարգ աշխատելիս, մայրը Սվետլանա Փուշկոյր։ 1981-ին 1991 թվականներում սովորել նույն գյուղի միջնակարգ դպրոցը, դպրոցը ավարտել են անմիջապես ետք միացել Արցախի համար մղող հաստակրական պայքարին։ Միաժամանակ սովորել Արցախի Պետական Համալսարանի Գենսաբանական Ֆակուլտետը, որն ավարտել է 1995 թվականին։ 1999 թվականին ընդունվել է Սանկտ Պետերբուրգի Ռազմական Ակադեմիա, որն ավարտել է կարմիր դիպլոմով։ 1992 թվականին նոյեմբերին 5-ին գծարել Պաշտպանության Փառնակ, 1992-2016 թվականներուն զբաղեցուցել է տարբեր պաշտոններ Պաշտպանության Փառնակին մեջ, ըլալով Պաշտպանական Շրջանի Հրամանատար, Միավորման Հրամանատարի Տեղակալ, Շտաբի Պետ, Միավորման Հրամանատար։ 2016 թվական հունիսի 14-ին Պակո Սահակյանի հրամանակիրով Հարությունյան նշանակվել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Պաշտպանության Փառնակի զորամասին հրամանատար, 2018 թվականի դեկտեմբեր 14-ին Արցախի Հանրապետության նախագահի հրամանակիրով նշանակվել է Պաշտպանության Բանակի հրամանատարի առաջին տեղակալ Շտաբի Պետ։ 2020 թվականին Արեգ Հարությունյանի հրամանակիրով գեներալ մայոր Հարությունյան նշանակվել է Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարար Պաշտպանության Փառնակի հրամանատար, ազատվելով Արցախի Հանրապետության Պաշտպանության Փառնակի հրամանատարի առաջին տեղակալ Շտաբի Պետի պաշտոնը։ 2020 թվականի հոկտեմբեր 27-ին ազատվել է Պաշտպանության նախարարի Պաշտպանության Փառնակի հրամանատարի պաշտոնը մարտական թիրքը վերավերվելու պատճառով։ Հարությունյանի թե մահափորձի փաստով քրական գործ է հարուցվել, որով թերևս մեղադրյալ չկա, դեկտեմբեր 4-ին դուրս է գրվել հիվանդանոցին։ 2021 թվականի փետրվարին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Վաղար Շաքարությունյանի հրամանով Ջալալ Հարությունյանը նշանակվել է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ռազմական վերահսկողության ծառայության պետ։ 2022 թվականի սեպտեմբեր 2-ին Ջալալ Հարությունյանին 2 թվակով մեղադրանքը ներկայացվեր Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգիրքի 580-րդ հոդվածի 3-րդ մասով 2020 թվականի 44-րդ պատերազմի ընթացքին ցարողական պարտականությունների նկատմամբ անփույթ վերապելունք դրսևորելու կապակցությամբ։ Աննոր պաշտոնավարումը որպես Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ռազմական վերահսկողական ծառայության պետ կասեցվեր է։ Ընդհանրապես ցերուն կամարվի կյանքի սկիզբ, քանի որ այս ակտը կարող ենք ստանալ կենսական կարևորագույն փաղադրիչներից մեկը՝ հացը։ Ցերունը միշտ եղել է Հայաստանի համար կենսական կարևորագույն աղբյուր, հարգ է նշել, որ Հայաստանի հատկապես աչքի կընկնի մշակապույսեր ու իր վարի դեսակներով, որոնց մեն 3-ի հայրենիքը կհանդիսանա հենց ինքը հայկական լեռնաշխարհը։ 1992 թվականի ընդունված կենսաբանական բազմազանության միջազգային համացանագիրը առաջին անգամ ընդգծեց փույսերու ինստիտուտ համակարգի աշնահերթերը բուսական գենետիկական ռեսուրսներով պահպանման գործին մեջ։ Էրեբունի արքելոցի տարածքը շատ փոքր է, մոտ 100 հեկտար, սակայն որպես վայրի հացազգիների գենոֆոնդի պահպանության օջախ յուրահատուկ է ոչ միայն Հայաստանի, այլև ամբողջ աշխարհին համար։ Այստեղ կպահպանվեն լեռնային քսերով ֆիտոնթեմիկ և եզակի բնական համակցություններ, որոնք կազմված են հիմնական հացազգիներեն։ Արքելոցի ֆլորան շատ հարուստ է բազմատեսակ և կընդգրկե մոտ 300 տեսակ։ Աշխարհի մեջ հայտնի 4 վայրի տեսակներն 3-ն գաճեն այստեղ 100-ին ավել տարատեսակներով՝ վայրի աշորայի, քարու և ածակի տեսակները ևս կառազանան տեսակային և ներտեսակային բազմազանությամբ։ Էրեբունի արքելոցն ակավիճակը ստացել է 1981 թվականին։ Այսօր նախադեր հանդիսացել են շարք հանգամանքները կապված Հայաստանի վայրի ցորենի հայտնագործմամբ։ Դերևս 20-րդ դարի հայտնի ականավոր փոստաբան Վավելովը յուրահատուկ հետաքրքրությամբ խոսի Հայաստանի հարստության մասին, որն այլ վայրի ցորեն է։ Անոր նպատակն է սնել համաշխարհային մարդկության օգտագործելով հանդիսացած տեսակներ, որոնք ասպարագային հանդիսացած մշակապույսերու վայրի տեսակները։ Օգտագործելով աստայեկություններն ու հավաքելով վայրի ցորենի նմուշները, հետագային հնարավոր թարցավ նոր տեսակներու ստեղծումն ու հներու երկրի վրայն հանդիսացած տեսակներու վերականգնումը նոր տեխնոլոգիաներու և սելեկցիոն գործընթացներու պայմաններում։ Վավելովի օրենքի համաձայն, որը կհամարվի գենետիկական սելեկցիոն մասնակիցներով մեծագույն հատնագործություն աթվականներուն, ժառանգական փոխության հոմոլոգիական շարքը Վավելովը ապացուցեց վերնուշալ իրականացման հնարավորությունը։
Նա առաջներով ստեղծեց իր պահոցը, այն պարզապես պահոց չէր, այլ գենետիկական շտեմարան, որտեղ կպահպանվեն երկիտաբեր աշխարհամասերը մեկտեղ հավաքված էնդեմիկ և ոչ միայն մշակաբույսերով տեսակներ, որոնց մեջ կառանձնանա նաև ատմշակաբույսերի ու վայրի տեսակները։ Հենց այս վայրի տեսակներն էլ ըստ Վավիլովիկը համարվի ներկա մշակաբույսերի ու նախահայրերը։ Ասլայի առաքելությունը ոչ թե հարիվ դեմ իրականացված ցեղասպանության միջազգային ճանաչման հասնելն էր, այլև արևմտյան Հայաստանի վերադարձը։ Այս մասին հաճախ իր հարցազրույցների մեջ գսել վանքորձողության ղեկավար Վազգեն Սիսլյանը։ Վազգեն Սիսլյանը ծնվել է 1986 թվականի հոկտեմբեր 20-ին Բեյրութի Արվարձան Փուրջ Համուց շրջան ցեղասպանության վերաբրասներու ընտանիքը։ 1986 թվականին ավարտել է Փարիզի Սորբոնի համալսարանը լեզվաբանություն մասնագիտությամբ։ Վազգեն Սիսլյան սահունգը խոսե հայերեն, անգլերեն, ֆրանսերեն, արաբերեն, թուրքերեն։ Լիբայանը պատերազմի տարիներին երիտասարդ Սիսլյանը ինքնապաշտպանական ջոկատին հետ միասին պաշտպանել հայկական թաղամասերը։ Թուրքիայի պատասխանատվության մեջ պատանդ է վերցնել են, քանի մահ ամիս առաջ Սիսլյանն ու անոր համախոհները Բեյրութ հայտնի են դարձրել Արմենիա մագազին ամսագրի խմբագրության հրապարակում ուղարկելով։ 1981 թվականի սեպտեմբեր 24-ին 25 տարեկան հասակին նա ղեկավարել է ասալա գազմագերպության մարտիկներու խումբին՝ Հակոբ Ջուլաֆյան, Գևոր Քուզելյան, Արամ Փասմաջյան, նպատակ ունենալով գրավել Փարիզ Թուրքիա հուբադոսությունը։ Վազգեն Սիսլյանի մասին պատմող տեսանյութը կնարկվի դիտել մեր Western Armenia TV YouTube-յան էջին վրա։ Պուլիս Մեգին Հայաստանի Հանրապետության Վայոցորի մարզի արտափուն քյուղը բացվեցավ հերոս Նորայ Սողոմոնյանի նվիրված թանգարանը։ Թանգարանի բացումի նարողության ներկային նաև Արևմտյան Հայաստանի պատվիրակությունը վարչապետ Սեդա Մելիքյանի գլխավորությամբ։ Բացումի նարողությունը սկսվեցավ Արևմտյան Հայաստանի հիմնով և Թրոշնին բարձրացման 44-օրյա պատերազմի մեջ ամահացած հերոսի մայրը Սուզան Ավարդանյան բացման խոսքի մեջ նշեց, որ այդ օրը Նորայրը կթառնա 23 տարեկան։ Նա զոհվել էր ճրական հայրենիքի պաշտպանության ժամանակ, Նորայրը հետմահու պարգևը տրվել է մարտական ծառայության մեդալով։ Որդիս եղել է և երաժիշտ և նկարիչ, նա կտիրաբերի երկու արվեստներ ունալ, նա ունի ավելի քան 100 գեղանկարչական աշխատանքներ, այժմ Ադոն կպահվին թանգարան, որտեղ իրեն մեր մնացած այլ մասնուկներ էլ կան։ Չգիտեմ, թե ինչոր է բանորված այս տարիների ընթացքի մյուս ավակներուս իրեր եմ ոչինչ չեմ պահեր, բայց Նորայրի իրերը միշտ պահեր եմ, անգամ իր թե նետելու մատիտներն ու ռետինները։ Չեմ կարող բացարձակել, թե ինչու, բայց պահեր եմ և ասորատ ամենը տեղ է գտել իր թանգարան, անտեղ է նաև իր աշտական գործիքները, Նորայրը գնվագեր քանումը իր աշտական գործիք, թարդ տհոլակարծյոն։ Բացման արողության հանդես եկավ նաև Արևմտյան Հայաստանի վարչապետ Սեդա Մելիքյանը, որ խոսքին ավարտեն երկ Նորայր Սողոմոնյանի ծնողներին հանձնեց Արևմտյան Հայաստանի պատվավոր քաղաքացու հավաստագիրը։ Արողության ավարտին ելույթ ունեցան աշուղչի Վան ու անվան աշուղական դպրոցին սաները։ Շիկահողի դիրքերն արևանգված հայցին ծառայողները Հարություն Հովակիմյան ու Կարեն Աշոտի Ղազարյան այսօր կգանգնեն Սումգայիթի ծանր ցանցագործություններ Թաթանի առջև, կհայտնեն փակվելու հատվամիջոցները։ Երկու զինծառայողներին փակուն կմեղադրեն պետական սահմանի արյունական հատման և այդ երկրի տարածքի վրա աբեկչական գործողություններով ծրագրումին մեջ փակվի գոմը կպնդե թե Ադոն Կիպրև դիվերսիոն ներթափանցման փորձ են կատարել։ Այսօր տեղի կունենա Թաթայի նախապատրաստային ինստեկ գործով դուժող են ճանաչվել 4 ադրբեջանցիներ։ Հայկական կողմի հաղորդումով նախնական տվյալներով փակվի զինված խումբը մայիսի 26-ին հայտնել է Հայաստանի սահման և արևանգելի զինծառայողներուն։ Հայաստանի պետական սահմանապորինի հատելու և երկու զինծառայողի արևանգելու դեպքին արդիպ քրեական վարույթ է նախաձեռվել։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը բազմաց ցուցաբարձր է փակվի իշխանությունների ցեղասպան քաղաքականությունը սկսած խաղաղ բնակչության բռնի տեղանութենը, միջև բնակիչներու և զինվորներու արևանգումը, որը տեղի կունենա ոչ միայն պատերազմական իրավիճակին, այլև խաղաղ պայմաններուն։ 44-օրյա պատերազմն անմիջապես յետք փակվի իշխանությունը Արցախի պատնամշակության ժառանգության ոչնչացման տարեթեսակ գործողությունները իրականացնե, փորձելով վերացնել հայերու հետքը մեր պատմական հողեն և վերացնել մշակութային արժեքները։ Ալֆա Նյուզրում ուղիղ եթերին տեսակապով զրուցել Արցախի կրթության, գիտության, մշակութային սպորտի նախկին նախարար, այժմ Արցախի Հանրապետության նախագահի խորհրդական Լուսինե Ղարախանյանին հետ։ Նա տեղեկացուցել, որ վերջերս Փակուն անցկացուցել է Կովկասյան աղվանք 10-րդ գիտաժողովը, որին մասնակցել են աշխարհի 9 երկրի մասնակիցներ։ Այդպիսով փորձ կավի գիտական ակադեմիական շրջանակներն ամրապնդել իրենց առաջ քաշած թեզը, թե Արցախի պատմամշակութային ժառանգությունը աղվանական արմատներ ունի։ Մտահոգությունը հայտնել Լուսինե Ղարախանյանը և նշել, որ թերևս հաջողության չեն հասել։ Անոր համոզոն պաշտոնական փակուն շատ հետևողական քաղաքականություն գվարել հայկական ժառանգությունը երնով ընելու համար, փակվի իշխանություն ցուցադրաբակը ոչնչացնե Արցախյան առաջին պատերազմ զոհված ազատամարտիկներու շիրիմները։ Բոլորովին վերջերս սակետին է հավասարեցուցել հաթուրթի առաքել ցուղի ինքերեզմանները։ Ադրբեջանցիները իրենց կհամարեն աղվանցիներու հետևորդներ և նենքաբար կաշխատին պղծիլ մեր վանքերն ու եկեղեցիները, ըստ էրե Արցախի կրթության գիտության մշակույթի սպորտի նախկին նախարար։
Անոր խոսքով 9-րդ թվականի ոչ ձեռնավանքի մեջ հատուտի վանք գյուղի 14-րդ հարեն եկող եկեղեցին մեջ ճշնամի դիսակարգ հերականացուցեր եւ բղծեր ադոնք։ Հայեր, որոնք փոխեցին աշխարհը, սարտայությունը բարձրագույն կհնչեր մինչև այն պահը, քանի թեր չէ ծանոթացել ազամանալի մարդկանց կենսագրության ու հայտնագործություններուն։ Օտարափերուն վրա հայերի դեմ իրագործված ցեղասպանության մազապուր ցայ գաղթականների ընտանիքներ ծնված այս մարդկանց անձնական աշխատանքի ու խեն թաղապարների շնորհիվ աշխարհի բոլոր անկյունների մեջ ամեն վարքի մարդկանց կյանքեր են փրկվել։ Անոնց մեջ Վարազդատ Հովանեսի Կազանջյանով ծնվել է 1870 թվականի մարտ 18-ին Արևմտյան Հայաստանի Երզնկախաղակը։ Փախչելով Համեդյան ջարդերին 1875 թվականում մեկներ Ամերիկայի Միացյալ Նահանգներ հաստատվել Մասաչուսեթ նահանգի Փոստեր քաղաքը։ 1902 թվականին Հարվարդի ստոմատոլոգիական դպրոցն է ընդունվել։ 1905 թվականին ավարտելով ուսումը նույն դպրոցի մեջ անցել աշխատանքի որպես օրթոպեդիկ ստոմատոլոգիայի բաժին օգնական։ Երկար հեռավար ընթացքին Կազանջյան հաճախ է հադել օրթոպեդիկ ստոմատոլոգիայի պլաստիկ վերականգնողական վիրաբուժության սահմանների նշանի ախտագիտության 1919 թվականին անոր անգլոքևոք 5-րդ թագավորը Սուրբ Միքայել և Սուրբ Քևոք շքանշանի արժանացուցել։ 1919 թվականի վերադառնալով Բոստոն, Վարազդատ Կազանջյան ստացել է Հարվարդի ստոմատոլոգիական դպրոցի թիմացնոթային զինվորական վիրաբուժության բաժնի պրոֆեսորի կոչում։ 1941 թվականի Վարազդատ Կազանջյանը դարձել է Հարվարդի բժշկական դպրոցի պլաստիկ վիրաբուժության առաջին պրոֆեսորը։ Անոր նորարական մոտեցումները խթան հանդիսացան պլաստիկ վիրաբուժության հետագա զարգացման և կատալոգացման համար։ Լրիվ ավարտին կունկունդրին կաշուխ Սայատնովայի Քամանչայի երգը, որը կգատարի Հակիկ Մուրադյանի անսամբլը։ Մացեք, բարյավ։ Ամեն սազի մեջ ընգոված, դուն թաման դասմից Քամանչա, նա կազ մարդի շիկանատեսնի, դուն հրապասնիս Քամանչա։ Nakas marti shikana pesni, tu nera pasni samancha.